Բարի լույս։ Ինչպես եք։ Դագավին սովորական պատասխանն է, լավ ենք, իրական լավ ենք։ Դիպանանի մեջ լավ ենք։ Թե ոչ պետք է լավ լանք, արի քաղաքավարություն լավ ենք կսենք։ Իրականության մեջ մենք բնական վիճակի մեջ չենք, որպես Լիբանանի քաղաքացի կամ այս երկրի վրա ապրող ամեն ինչ որ լավ գնե մեզ լավ ենք կսենք, մեզ վար իջած է։ Մեր հույսը վար իջած է։ Հույս չունենք, որ գնանք ավելի լավ օրերու մեջ լալ։ Գիտեք, լուրերը ինձ մե ավելի թերևս կհետևիկ, ես գրեթե լուրերը մանրամասն չեմ հետևիր։ Առողջապահական մարզը շատ վար է։ Ընկերային փառորություն գոյություն չունի։ Աշխատողը չի հաստիր, չաշխատողը ինչ կնե չեմ գիտեր։ Հոգեբանական վիճակները շատ քեշ են, անհուսությունը եւ այլն, ասոնք բոլորը վար գիչեցնեն։ Ինչպես լավ ենք կսենք դեր։ Թերևս բարձ բարձություն է, թերևս մեր մտքին յետևը գա, որ Աստված մեզի հետ է, փնավ չի ցկեր մեզ, բիտ չի ցկեր, խոստացած է, որ մեզի համար լավ ծրագիրներ ունի, մեզի համար աբակա ունի, հույս ունի, խոստացած է ասոնք։ Եվ ինք հոգածու հայր է։ Ասոնք կհիշենք, ինչպես է ասել է մեկը, երբ որ հարցնե եւ ամիջապես լավ եք կսենք, ասոնք հիշելով։ Արգելքներ կան, որ մենք լավ լանք, մեկ մասը հիշեցի, խոստումները վայելենք, այո, կան, ասոնք դուրսի արգելքներ են, դուրսեն, ընկերության են, երգիրեն, մեր ապրած բայբաններ են, թերևս մեր թրացի են, ինչ որ է դուրսեն եկած մեր լավությունը, որբիսությունը վար իջեցնող բաներ են։ Սուղությունը, քաղաքական վիճակը ասենք, թեղ չգտնելը, նյութական հարցեր, ասոնք դուրսեն են։ Ասոնց հանդեպ մեր թիրքը ներսի հարց է։ Ներսեն ալ պատճառներ կան, բաներ կան մեր կյանքի մեջ, որ մեզ լավ չեն ուներ, լավ ենք ասելը սուտ կհնչե։ Օրինակ, կրնալալ, որ անցյալնից մեղք մգար, դժվարություն մգար, հարց մգար եւ ադի մեզի հետ գգրենք մինչեւ այսօր։ Մեր սխալները դեր մտրածեն մեզ, որ մենք ետ չենք կրնար թարնալ։ Ասի ներսեն է, մեր ցերկով եղած է, ուրիշը մեր վրա չի տներ։ Գամ բնավորության քիձեր ունենք, որ չենք փոխեր, գսենք, որ մենք ասանք ենք, չենք փոխվիր։ Ասիալ ներսեն պատճառ մնե, որ մեզ լավ չնե։ Ընկերներ գամած կհերանան, ամեն մարդ գներվի մեզ մե, ասի ներսի պատճառ է։ Ուրիշ բան մնե մեր ակնկալությունները, թիմացիներեն բաներ սպասելը։ Եվ անշուշտ ամեն մարդ չի գիտեր մենք ինչ կակնկալենք, մեր ուզածը չսեր, մեր ուզածը չներ, մեր ուզած հրավերը չի դար, գներվինք։ Եվ հուսախապ կլանք, մեր հույսը կգործնցնենք մարդոց վրա միջ այդ շիդակ չի ադի, մեր ակնկալություններն է, մեր մեջեն է։ Ուրեմն թե դուրս թե ներսեն, թե դուրսեն, բաներ կան, որ մեզ լավ չեն ուներ։ Հապա ուր է Աստուծո հոգածությունը, հայրը լալը, մեզի համար ունեցած փառորության լավ ծրագիրը, փառքաված ծրագիրը, հույսը, որ ամոթով չի ցկեր, քիչ առաջ ինչեր երկեցինք, ուր են ասոնք։ Հոգ ընելու մեր սովորությունը մորցա, պետք է հիշենք, մեր եսը ամենեն շուտ կներվինք, ինձի ասանք մի դսեր, ինքը ով է, որ մեր եսին քիչ մը կլուխը վեր պրնելը, դագավին ասել է չէ իչած, չէ
մերած մեր եսը, ինչպես Բողոս Արաքյալ գսե։ Ասոնք բոլորը իրականության մեջ, եթե անգերց վիդելանք, շիրակ պիտ խոսինք, մեկը մեզի եսե, որ ինչպես ես պիցենք, լավ չեմ, բայց ինչու բիդի ընենք այդպես, երբ որ գա մյուսը, գա Աստուծո իրական մեզի հետը, լալը, հայրը, լալը, ծևը գա, ինչու կարևոր է, որ անպայմանად ծևը գտնենք և հետևինք, քանի որ մենք հոսենք, եկեղեցին հոսե, դիեզերական եկեղեցին հոսե, դեղական եկեղեցին հոսե, որ Աստուծո ըրածը շարունակենք Տեր Հիսուսի կյանքի մեջ ինչ որ ըրավ, եկեղեցին ձգեց, եկեղեցին իր մարմինն է, ինքը գնաց, այս աշխարհեն վերցավ, համբարձավ և եկեղեցին պիտի մենք տուն ես պիտի ենք այս գործը։ Լույսը, աղը մենք ենք, սերը դարաձողը մենք ենք, իր խոսքը դարաձողը մենք ենք, պիտի օգնե, իր խոստումը հավատարիմ է, մեզի հետ է, գօգնե։ Ինչպես պիտի ընենք, ինչպես սեր լույս պիտի տարածենք, երբ որ մենք լավ չենք։ Երբ որ մենք գքանքադինք, üf püfով գսկսինք օրը։ Երբ որ իրարուքով կանք, քանի ամիս առաջ էր վերջին անգամ սովորաբար հավաքվող, քանի հոգի ենք հավաքվեցանք, վերջավորության անդրադարձանք, որ որտեղի գտնենք, որտեղը չեք գտներ, ամեն արդուր դեղնից գծավի, ասոր մասի խոսեր ենք միայն։ Այն ադեն քիները խենթացած չէին, թերևս գրնալ, որ եթե հիմա հավաքվին, քիներու մասին ալ գխոսին։ Բայց մեր գործը գսպասե, որպես եկեղեցի, որպես Աստուծո թագավորության առաքելության ստանցնող մարդիկ խումբ գսպասե այդ գործը։ Ելք գա։ Դպրոցին համար այս տարվան նյութ փնտրելու ադեն հանդիպեցա ելից կրկին մեջ պատմությանմը։ Եվ այս պատմությունը հիմա գարթամ, ասոր հետ նայինք, որ ինչպես մեր լավ լալը, լավ չլալը, մեր կործը գրնանք բոլորը իրենց դեղը գտնեն։ Ելից 17-րդ գլուխ են, երկրորդ մասը, 8-րդ համարեն։ Այն ադեն ամաղեգ եկավ և Ռապիդիմի մեջ Իսրայելի հետ պատերազմեցավ։ Մովսես ըսավ Հեսուին. մեզի մարդիկ ընդրե ու ամաղեգին հետ պատերազմելու ելիր։ Վաղը ես փլուրին գլուխը պիտի գայնիմ, Աստուծո քավազանը ցերկս ունենալով։ Հեսու Մովսեսին ըսածին պես ըրավ և ամաղեգին հետ պատերազմեցավ։ Մովսես Ահարոն ու Օվր փլուրին գլուխը ելան։ Երբ Մովսես իր ցերքերը վեր գվերցներ, Իսրայել գահախտեր։ Երբ իր ցերքերը վար գիչեցներ, ամաղեկ գահախտեր։ Եվ Մովսեսին ցերքերը ձանրանալուն, քարմը արին ու անոր դակթրին և ինք անոր վրա նստավ ու Ահարոն ու Օվր մեկը մեկ կողմեն, մյուսը մյուս կողմեն, անոր ցերքերը վեր բռնեցին ու մինչև արեքագին մարը մտնելը անոր ցերքերը հաստատուն մնացին։ Հեսու Սուրի փերնե անցուց ամաղեգը ու անոր ժողովուրդը։ Դերը ըսավ Մովսեսին. ասիգա հիշադագի համար քրքի մեջ քրե ու Հեսուին իմացուր, թե ամաղեգին հիշադագը երգնքի դագեն փոլորովին պիտի չնչեմ։ Մովսես սեղան մշինեց, անոր անունը Եհովանիսի թրավ, որ ուսավ, քանզի դերը երթում ըրավ, ըսելով թե դերը ազգե ազգ պիտի պատերազմի ամաղեգի թեմ։ Այս պատմությունը ոմանց ծանոթ է, երբ որ մանուկ էինք կամ դուք մեր գրոնի տասակիրքերու մեջ քունավոր նկարներու մեջ գար, որ Մովսես ցերքերը վեր ըրած է, քավազանը բռնած է եւ վարը փլուրին վարը պատերազմ գա, գահախտե, պատկերը գա։ Բայց եկեք մոդեն նայինք այս պատկերին։ Պատերազմ է, ինչպես որ մենք գրնանք պատերազմ սեբել մեր վիճակները, թե ներսինը, որուն թեմ պետք է գրվինք, թե դուրսի վիճակները, որոնց թեմ պետք է գրվինք, որբեսի Աստուծո ուզած լավ փարոր աբական եւ առօրյան եւ առաքելությունը կարենանք շարունակել լույսը եւ աղը լալ։
Առաջինը, երբ որ բادرազմը եղավ, այսինքն ամաղեկ մարդ ժողովուրդ հավաքեց եկավ։ Ամաղեկի մասին քիչ մի երբ որ գարտացի, գսե որ ամաղեկը մեկ հոգի է, ինքը անցմն է, ժողովուրդ ունի, իր սերունդները վերջը շարունակեցին, այս բادرազմով փնաչիչ չեղավ։ Մինչև Դավիթ թագավորին ադենը մնաց եւ ամաղեկը նեղություն տվավ։ Այս պատմության մեջ առաջին անգամն է հավանաբար, երբ որ Մովսես ելից ժողովուրդը հանեց Եգիպտոսեն եւ գդանի իրեն խոստացված երկիրը, արգելք կեցան, չուզեցին, որ անդեղեն անցնին, կամ հոն մնան, հաստատվին, ինչ որ է։ Եկող ժողովրդին թեմ կեցան, արգելք եղան իրենց նպատակին հասնելու։ Հիշեցնեմ, մեր նպատակը այս երկրի վրա üf-püfով անցնել չէ։ Մեր նպատակը Աստծո թագավորությունը դարաձելն է։ Այդ նպատակին արգելք եղող ինչ կա, սղություն, անհոգ կառավարիչ, իմ փնավորությունս հինեն եկած փամը, ագնկա, ինչ որ կա, գբادرազմի, որ ես այդ նպատակին չի հասնի։ Ուրեմն բادرազմի թեմը ելան եւ բادرազմի շարվեցան։ Առաջին ուրեմն այս պատմության եթե հետևենք, երբ պիտի դառնանք, պիտի ասենք հոս կոծե ջամփան ուրիշ տեղեն երթանք։ Պիտի ընդունենք, որ գրիվ է եւ պիտի թիմագալենք թշնամին։ Մովսես կարգացություններ արավ։ Իր զինվորական պատասխանատուինը սա մարդիկ ընդրե, թուն բادرազմի ելիր, թիմացնի ելիր, ես Աստուծո խավազանը գարնեմ փլուրին վրա գելեմ։ Ճիշտ այս գլուխին, այս հատվածեն առաջվա բաժինի մեջ Մովսես Աստուծո խավազանը կորձածեց, ժայրին զարգավ ճուր եկավ։ Ուրեմն գիտեր, որ այդ խավազանը հadoop նշանակություն ունի։ Խավազանը գարնեմ փլուր գելեմ սա։ Պիտի ընդունենք, որ գրիվ է եւ պիտի պատրաստվենք, ինչ որ պետք է պիտի անենք գրիվին համար։ Մեր հոգ ընելը, մեր քանքադը, մեր պետքերը թշնամիի կորձեն։ Աստուծո թշնամին, եկեղեցին թշնամին, անոր թագավորության թշնամին կորձեն, գուզեն գեցնել, մեր առաքելությունը գասեցնել։ Պիտի բայկարինք։ Սևը պիտի գտնենք գրիվի, խավազանը աղոթելով, փլուրին վրա, մարդիկ ընդրելով, խումբ ունենալով, որ գոքնեն մեզի, եկեղեցին ինչու համար է, որ իրարու օգնեն կսելով։ Ադենին, այս կովիդի բակմութենեն առաջ, այս եկեղեցին դիգնանցին հետ սկսեր էինք ահիգին բակմությունը, վախկոտ աղջկամը բակմությունը, որ գուզե իր վախերեն, աբրած միջավայրեն ազադիլ և վեր պարսրանալ։ Եվ հովիվը, որ դեր Հիսուսը գներգայացներ, իրեն օգնական գուտա, մինագը չլար, գաղ է ինքը, բակմության մեջ, և չի գրնալ լեր պարսրանալ առանց օգնելու։ Օգնական պիտի դամ գսե իրեն հովիվը և գսե ամենեն լավ օգնականներն են քեզի համար ընդրեցի։ Եվ այդ օգնականները, երբ որ գուքան իր կովը գսարսապի։ Անգարելի է գսես, ասում չեմ գրնար ընդունիլ, չեմ գրնար ասունց հետ ջամպայելել, որովհետև կոց է երեսնին, չի գիտեր ով են, չեն խոսիր, շարժումներով է միայն, անունները գսարսապեցին են զինքը։ Դարաբանք և վիշտ, Աստված գնդրեգամ, հովիվը գնդրե ասաղջիգան համար, սորի պնագիչին համար, որ ելլ է, լեր Աստծո թագավորությունը, դարաբանքով, վիշտով, եթե չոքնեն ինձի ասոնք, ես տեղս կմնամ, երբ որ գհամոզվի, ցերկը գուդա այդ օգնականներուն և գհասնի իր ուզած տեղը, նպատակին գհասնի։ Մենք առանցին չենք կրնար գրվին, հեսուն, ընդրված մարդիկ, Մովսես, Ահարոն, Օվր, ասոնք բոլորը միասին աշխատեցան և ծևը կդան Մովսեսին ցերկերը, գիտեք, եթե երագները նեղ են կամ քիչ կոլեստերոլով լեցուն են, չես կնա շատ վերբրներ, գողոքնինք ցավին, չեմ գիտերու շատություններ եք եթե։ Մովսեսը դարիքոդ էր, ցերկերը վեր ձանրացան, չի գրծավ եւ վերբրնել։ Քարտերին նստեցուցին, որովհետեւ եթե ոտքի մնար Մովսես, քովի օգնականները չեն գրնար ցերկը վերբրնել։ Նստեցուցին, որ անոնց թյուրինը լավ, եթե գրնակ պատկերացնել, ինչ որ պետք էր ըրին միասին, որբեսի հաղթական վերջանա պատերազմը և հաղթեցին։ Եվ հետաքրքրական է աս միասինի մեջ երկրորդ մասը, առանցին չենք, միասին ենք, բայց
ամեն մարդ իր ընելիքը ըրավ եւ չնելիքը ըրավ։ Օրինակ Ահարոն եղբորը ցերկը քնած բռնեց։ Չսա որ ես եղբորս Պերանը բիդլլայի։ Երբ որ Ահարոն աս կորձի մեջը մտավ, Մովսեսին Աստված դվավ, որ Մովսես տոտով է, օգնե խոսելու, հիմա ցերկ բռնելու կորձելավ։ Խոսիլ չէ։ Ահարոն չսավ ես աս կորձը չեմ մներ։ Քնած եւ եղբորը ցերկը վեր բռնելու օգնեց։ Ամեն մարդ միայն իր անձի շահաբիդի չինայի, թող չինայի գսե Պողոս Արաքյալ, հաբա իր ընկերինն ալ Փիլիպպեցիսի մեջ, Փիլիպպեցիներուն։ Ուրեմն իրարու շահը մտածելով եւ իրարու արչեւ երթալը քաչալերելով, դերևս ներշնչելով, որ ավելի լավը լանք, պիտի հաղթենք, լավ պիտի լանք, երբ որ մեկ ինչպես է սսե, լավ ենքը անգերց, սրդանց և ճշմարտաբես պիտեսենք։ Գիտեք ինչու մանավանդ միշտ պիտի լա, ամաղեգը այդ օրը բարդվեցավ, այդ ճագադամարդին բարդվեցավ, բայց ինչու գսե դերը, ասիգա հիշադագի համար քիրքի մեջ կրե, հեսուին իմացուր, ամաղեգին հիշադագը երգիքի դագեմ փոլորովին բիդի չնչեմ, այդ օրը չի չնցվեցավ, մեր գրիվները մեկ գրիվով բիչի վերջանան, մեկ բադերազմով, այս վիճագեն ելենք ազադին ուրիշ տեղ երթանքով բիչի վերջանա, հոգեպանի երթամ փնավորությանս վրա աշխատիմով բիչի վերջան, ուրիշ պամը բիձակի։ Այնքան ադեմ, որ այս մարմնի մեջն ենք, հոսենք, կաբրինք, մեր թշնամին հանկից բիչի ծկե, աստեղեն չէ միշտեղեն բիտ հարցագի, բադերազմի մեջ պիդի ելնանք միշտ, տեսագավոր բադերազմներ, ամաղեգը մինչ է, որ հասնինք, գամ դեր Հիսուսի կալը, գամ մեր իրքով երթալը։ Եվ այսօրվան այս բոլոր խորհուրդներուն համար կարևոր ենթահողմը կա։ Եթե ադիգա չսեմ, իմաստ չունին ասոք։ Մենք մեր ուժով չենք կրնար գրիվնել։ Քավազանը, որ Մովսեսին ցերկն էր, Աստծո օգնության, Աստծո ներկայության խորհրդանիշներ։ Մեզի խոստացված է, որ ինքը պիտի կա իր հոգիով մեր մեջ պիտի։ Բայց եթե թուն իրենը չես ընդունած իր փրկությունը, չես եկած ձունգի իր առջև, չես ասած իրեն, որ գնդունիմ, որ ես մինագս պամը չեմ գրնարն, մեկը չեմ, պամը չեմ, քու շնորհքը դե, քու փրկությունը դե ինձի այս բոլոր բաներուն համար աչքս բացողը, միտքս բացողը, եթե չես ասած, հիմա աղվոր արիթ է։ Այս վիճակներու մեջ որու կգարչինք մենք, ինչպես պիտի շարունակենք, եթե Աստուծո չի գարչինք։ Եթե այդ գաբը չունենք, վերստին ծնած չենք, իր ընտանիքին անդամը չենք, այս բոլոր հիմակվա մինչև հիմա խոսվածներ իմաստ չունի։ Ոչ մեկ դեր Հիսուս Աստված իր խոսքի մեջ իրեն չեգողին համար գսե, որ ես քեզի պիտի օգնեմ, հետը դեմ, մեջը դեմ, չի գանանք բան։ Եթե մենք պիտի գրվենք, պիտի հաղթենք իր շնորհքով, նախ պիտի ընդունենք, որ ինքը մեր դերն է։ Բայց ասիգա ենթահողն է, որևէ շարժումի համար, որևէ կորձի համար նպատակ պատճառ պետք է ունենանք։ Ինչու պիտի դնենք, ինչու ասքան փալի մեջ պիտի մտնենք, ցկեցեք, հանկիստ տեղը գտնենք, երթանք, ապրենք, մենք մեզ շրջապատենք մարդոցմով, որ մեր ուզածները գնեն, մեր ուզածները գսեն, ինչու աս բոլորի մեջ պիտի մտնենք։ Գրկնեմ, ինձիկս գրկնելու քնովս եմ։ Մենք ասոր համար հոսենք։ Աստված մեզ գանչեց, որբեսի աշխարհին աղ եւ լույսը լանք, եթե ասիգա լույս է, որ մարդիկ տեսնեն, համ գուտանք մեր շուրջիններուն, վարմունքով մեր կյանքին հետ ինչպես կվարվենք, մեր բادرազմները ինչպես կմղենք, դժվարություններուն դիմաց ինչպես կգենանք, ինչպես կհաղթենք, եթե հիմա մեր շուրջիններուն օրինակ պիտի չլանք, երբ պիտի լանք։ Հիմա անհուսությունը սարսափելի է, առաջին դարին է, որ գրասենյակս հայրեր գուքան և գուլան, մայրեր գուլային, բայց հայրեր չէի դեսած։ Իրավ անհուսություն է, մարդիկ լավ եմ ասելը, իրավ չեն ասեր, լավ չեմ ինչպես լավը լամ գսեն։ Հիմա մեզի պետք ունին մեր տրացիները, մեր ասկականները, մեր կորձագիցները, կորձի տեղը, ջամպան, խալութմանը պետք ունի մեզի, զախողը պետք ունի, մեզ կողծողը մեզի պետք ունի։ Մեր գրնագեն իր տրամակլուխը ավելցնողը մեր քրիստոնյական Աստուծո սիրով վարմունքին պետք ունի։ Եթե հիմա պիտի չնենք,
մեր բادرազմ հաղթենք, որ գարենան կնել ասոնք, մեր ինչ որ մեզ արգելք է, ինչ որ վարգը կաշե մեզ, գծանրացնե, լավ չեմ ասել գուդա, ասոնք բեք չունինք գրելու, միասին կհաղթենք և օրինակ կլանք մեզ թիդողներում, եթե ադիգա բիդի չլանք, մեկ մդածեցեք գարժե, ասկամ պան կաշել, եթե բատջար մչիգա, նբադակ մչիգա, չարժեր, թյուրունդեր գեր, տասկը վերջանա, գամ ասված չն է, ոմանք ըրին, ասասվանություն գնես կազադիս, բայց ասոնց մեջ, աս խոսակցության, աս կաղապարնում մեջ ասված չի գա իր սիրով, իր պրգությունով, և որ ասված կթնես, իր խոսքը կիդես, և կիդեք, եկեղեցի ենք, ամենեն շիդակ ծևն է, թիմագալել, ասել, որ այո գրիվի մեջ ենք, ես ասիչ պնավորություն ունիմ չեմ սիրել, պետք է ազադի մասկ է, գամ, և մեր շուրջը շատ կա, կանքադերիք շատ պան կա, սկիզբի հիշեցի մեկ մասը, ասոնք թիմագալենք, եթե պետք է միասին գտնենք մեկը ինչպես որ Մովսես հրավ, հաջորդ հատվածը շատ հետաքրքրական է, ելիցին աս պատմության են յետևը, գուքա որ Մովսես իրեն օգնականներ տրավ, գրիվի ադեն չէ միայն, խաղաղության ադեն ալ օգնականներ տրավ, իր աներհայրը իրեն խելք տվավ, որ աս գործը շատ է քեզի, թադավորներ որոշ է, ամենը գլխու թավակվերեն, քիչ բո բաժնե գործը, բաժնեց, մինակ չլար, թուն առանցինըտ աս գրիվին մեջ են չես կրնար ելեն, կնշանագեն, աստված հետը դե, մեջը դե, շուրջըտ մարդիկ կան անոնց հետ գրնաս լուծել, ես կմաղթեմ և կպապակիմ գաղոթեմ, որ երբ որ վերջանան, վիճի վերջանան, շուտ չէ, մեր գրիվները, մեր բادرազմները, որոնք մեր շուրջն են, մեզի թեմեն, որ մեզ մարդ արարած, մեր արժանապատվության, մեր հացին թեմեն, երբ որ ասոնց մեջ կհաղթենք միասին, պետք է յետևեն մեր տրացիները, մեր բարեկամները, մեր զինքը չի ջանցող ասկականներ, ասեն, որ վաու, իրավ աստված գփոխե եղեր մարդիկը, իրավ աստված այս եկեղեցի մեջն է, այս դպրոցի մեջն է, այս դունին մեջն է, քանի որ այսքան դժվարության մեջ մարդիկ ուրախ են, մարդիկ միասին աշխատին և մարդիկ փառք Աստծո գսեն, բարձրացան, բայց փառքը իրեն հիշենք ամփոփելու համար, մենք հոսենք, որբեսի իր դեր Հիսուսի առաքելություն շարունակենք, ադիգա շարունակելու համար, որքան ալ բادرազմ կա մեր շուրջը, մեր վրա, մեզի թեմ ներսեն և դուրսեն, անոնց պիտի հաղթենք միասին և իրեն փառք պիտի բերենք այս կեցվածքով, մեր շուրջիններուն հրավերը մենք պիտի ըլլանք, որքան իրենք ալ Աստծո ընտանիքին միանան։